բան են արել, այսպես ասած ջարդուխուրդ են արել ժողովրդին, որոնք հավաքվել են։ Տեղեկություն չունեմ ես։ Իսկ ինչպես է գնահատում բողոքը, բուն բողոքը։ Պիտի քննությունը պարզի, ում կողմից, ինչ բողոք է։ Ես նկատի ունեմ այդ, որ փակել էին Բաղրամյան պողոտան։ Բայց ինչի համար էին փակել։ Որ էլեկտրաէներգիան էժանացնեն։ Կամ Մենք էլ ենք դրա դեմ պայքարում, որ էժանացնենք։ Ինչ կարողանում ենք, անում ենք։ Չէ, չեք կարողանում, կներեք։ Ինչ փորձում ենք անել։ Ինչ եք փորձում անել կոնկրետ, ինչ։ Ինչ գործընթաց։ Իսկ ինչպես Հնարավոր սահմաններում էլեկտրականության հետ կապված։ Իսկ ինչպես է գնահատում, որ Լյովա Երանոսյան անձամբ է օպերատորին ծեծում, ատամները ջարդում։ Ես չեմ տեսել, չեմ հավատում։ Հարցրել է, իմացել է օպերատորը ու ծեծել։ Չեմ հավատում։ Ինքը անձամբ ծեծել է։ Ես չեմ տեսել, չեմ հավատում։ Իսկ բռնությունը Ես չեմ հավատում Երանոսյան Լյովան Բռնությունը ընդհանրապես ինչպես է գնահատում ժողովրդի հանդեպ բռնությունը, որ կիրառել են երեք երեք։ Դուք ամեն ինչը վերագրում եք ժողովրդին։ Կարող է ես մի հատ անշնորհք բան անեմ, վերածեք նորից ժողովրդին։ Ոչ, տենց չի։ Կարող է մի անհատ իրան լավ չի պահել, հակաօրինական բան արել, դա ուրիշ բան է։ Իսկ դուք ամբողջը վերագրում եք ժողովրդին։ Մասսայական է եղել, ուրեմն մի հոգին ինա դու սարքել է մասսային, որ հանի օրենքի առաջ։ Էներգիայի մի հոգին։ Ցուցարարներից։ Իհարկե։ Բայց իրենց ներսում քաղաքացիական հագուստով ոստիկաններ կային, ովքեր սադրում էին, հենց Բայց կարող է իրանք սարքած լինեն իրար մեջ, ոստիկան չլինեն, երկուսն էլ քաղաքացիական հագուստով պրովոկացիա անեն, դա էլ կա, խի չեք հաշվի առնում։ Դուք ինչ եք կարծում, ժողովուրդը իրավունք ուներ բողոքելու։ Ամեն մարդ, ամեն մի հայ իրավունք ունի իր կարծիքը հայտնելու։ Ես կողմ եմ դրան։ Այդ դեպքում ինչու են հարձակվում նրանց վրա։ Բայց ինչ գիտես ով է հարձակվել, գրաժդանսկի եք ասում եղել է, չէ՞։ Բայց չէ՞ որ մնացածն էլ կարային, չունեին գրաժդանսկի շոր, կարային գրաժդանսկի շորերով լինեին։ Բայց ուրեմն իրանք են սարքել պրովոկացիան, գրաժդանսկի շորերով։ Թևկապներ ունեին, պոլիս գրառմամբ, թևկապներ կան։ Ես չեմ լսում, հերթով խոսացեք։ Ասում եմ թևերներին թևկապներ կային պոլիս գրառմամբ, այսինքն նրանք ոստիկաններ էին, քաղաքացիական հագուստով։ Բայց ինչ գիտեք ոստիկաններ էին, որ թևը կապած էր, ուրեմն նշանակում է, անենց են արել, որ պրովոկացիա անեն, ոստիկանի դեր տանեն։ Պետք է պրովոկացիա անեն, Համազգեստով մարդիկ էլ կային, Որ այս նույն կարգավիճակը ստեղծեին, ոնց որ ստեղ են անում։ Ցան մեքենաներ ժողովուրդի վրա ջուր են ցփում, ծեծում են ոստիկանները։ Շոկա ջուր են շփել, ինչ անեն։ Մովսիսյան, Վալերի Օսիպյանը չէ, չէ, որ կարող են ոստիկանության։